اسمم میر کانال یرگر میدان ورد دارفت است تارکان یری امینا ازگاین کانال نا بولر هاورتون نر مودی کن نر حکون ازگی امینا شاد سیرمم ات هاورتون نر بور نر کورس رادی هاوری ماسن این پاتمون اتین شاد ات اونطور پیت کانال هلی نا նոր ինֆորմացիաներ եմ ստանում։ Իմ կարծիքով շատ մեծ ապագա ունի, բայց իրան նայում են 60 տարեկան մարդկանց, իմ ուսանողները, իմ թորես, որ իրա ընկերներով միշտ նայում են երկիր մեջը։ Ու իրանք հետաքրքրվում են մեր ազգի պատմության, որը հենց երկիր մեջյան շատ լավ հաղորդումներ ունեմ։ Ես այդ կանալը շնորհում եմ, ցանկանում եմ ավելի բարձր որակները հասնի։ Ես նաև գտնում եմ, որ երկիր մեջան շատ լավ կանալա, պետական կանալա, ազգի համար աշխատող կանալա, ազգային կանալա, ու ցանկանում եմ շատ լավ մարսունքները հասնել։